Ինչու եք սատարում Հայաստան դաշինքին, ինչ հույսեր եք կապում այս քաղաքական ուժի հետ։ Մեծ հույսեր ենք կապում ոչ միայն այսօր, այլ ընդհանրապես։ Միակ ուժն է, որ կարող է Հայաստանը այս իրավիճակից դուրս բերել։ Մի 6 ամսվա ընթացքում մեզ քանդած երկիրը նորից կկայնեցնե ոտքի, ինչ որ եղել է 97 թվի ժամանակ։ Անձամբ ես ուզում եմ տեսնել նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Շատ կառուցողական, հայրենանվեր, հայրենիքի մասին մտածող, երկրի անվտանգությունը պահպանող անձնավորության, շատ սկզբունքային, ամենակարևորը։ Կյանքի ուղի անցած անձնավորություն որպես։ Ռոբերտ Քոչարյանն։ Որովհետև ինքը տղա է։ Կարող ես թուրքահպատակ այս զանգվածը, որ նոր այսօր նստած է իշխանության ղեկին, այդ ամեն ինչ, այդ ամեն հարցը լուծել։ Դաշինքի թիմի մեջ եմ տեսնում այն ուժը, այն կոմպետենտությունը, որը պետք է այս պահին մեր երկիրը լավ օրի հասցնելու համար, այսինքն ավելի ամուր դարձնելու, ավելի անվտանգ, կրթական համակարգի, տնտեսական համակարգի բարելավումները հենց այս թիմի մեջ եմ տեսնում։ Ռոբերտ ժամանակ շատ լավ էր, որ ժողովուրդը ծիծաղում էր։ Թուրքը չէր կարողանում հային դարձ նայել։ Թուրքը սատկում էր հային նայելուց։ Ես եղել եմ Ռուսաստանում, թուրքերը վախենում էին մեզնից շան պես։ Իսկ հիմի ինքը ավելի շատ թուրք է։ Ով, չգիտես որ Նիկոլը ով։ Ռոբերտ Քոչարյանի աշխատանքը կարծում եմ շատ ակնհայտ է մեր տարածաշրջանում Շիրակում եւ մասնավորապես Գյումրի քաղաքում տնտեսական առաջընթաց է եղել։ 98 թվականին, երբ նախագահ Քոչարյանը ընդունել է նախագահությունը, նախագահ է դարձել, Հայաստանի բյուջեն 350 միլիոն դոլար է եղել։ Երբ ինքը գնացել էր, արդեն մոտ 8 անգամ ավելի շատ էր։ Այսինքն սրանք թվեր են, որոնք եւ անվտանգային առումով, եւ տնտեսական աճի առումով խոսելու, ապացուցելու բան չկա։ Ակնհայտ է այս ամեն ինչը։ Եւ բնականաբար այսօր մենք, մեր ժողովուրդը պետք է հույսը կապի նախագահ Քոչարյանի։ Ես այն սերունդն եմ, որը ապրել եմ այդ տարիներին։ Ես տեսել եմ, թե Ռոբերտ Քոչարյանը ինչպիսի աշխատանքներ է կատարել Հայաստանի Հանրապետության համար։ Դա այն դեպքում, երբ վերցվել էր այնպիսի մի ժամանակաշրջան, երբ ընդհանրապես տնտեսությունն էր ավերված, երկրաշարժից հետո ընկած ժամանակահատվածներ, Արցախյան առաջի պատերազմից հետո ընկած ժամանակահատվածներ։ Ես անվտանգ էի, հպարտ էի, ուրախ էի, ուրախ էի այն պարագայում եւ ունեի հզոր առաջնորդ։ Հզոր առաջնորդ ի դեմս Ռոբերտ Քոչարյանի։ Հավատում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը կարող է մեզի հանի այս իրավիճակից, որում մեզի այս 8 տարի է գցել են։ Ու հավատում եմ, որ առաջ մեր հայացքները բարձր էր, տասնիբոման էին գալի, ինքը կարող է մեզի հետի վերադարձնի։ Մարդը, որ անցել է պատերազմը ու Արցախը չի լքե, ոչ ինքը, ոչ իր ընտանիքը, բնական է, որ մարտունակ նախագահ էր։ Իսկ իրա սարքածը ես եմ տեսել ստեղ, ոնց է փոխվել։ Ու ոչ մեկի վաղ, ոչ հետագայում էլ չեմ, ոչ Սերժի վաղ, էլ չեմ ասում, Մեսրա վաղ, բացարձակ ոչ բան չի սարքվել։ Մենք տեսել ենք պատերազմը, մենք տեսել ենք երկրաշարժը, բայց ոչ մի անգամ մեր գլուխները, հայացքները այդպես կախված չէր, ոնց որ հիմա։ Ում դեմ, որ մտածում ես, ում դեմ։ Ինչու եք համակրում այս քաղաքական թիմին։ Ես տեսել եմ Քոչարյանի աշխատանքը։ Բազմաթիվ շենքեր է կառուցվել, բազմաթիվ շենքեր։ Ու վերածնունդ ենք ապրել, ամբողջ քաղաքը սկսել է զարթոնք ապրել։ Աշխատավարձերն է բարձրացել, մարդիկ թոշակներն է բարձրացել։ Տեսել ենք տղամարդ ղեկավար, տեսել ենք հաղթանակ։ Ժամանակն է, որ Հայաստան նորից բարձր ճակատով, բարձ ճակատով ասպարեզ ելնի, միջազգային ասպարեզ։ Թե չէ ինչ է, կռացած բան ենք գալիս, չի կարելի, չէ, Ալիև ով էր։ Կարող է այս վիճակից մեզ հանել։